Սիրելի բարեկամներ, մեր հերթական հաղորդումը դարձյալ նվիրում ենք ոչ թե մեր հայրենի օրանի գավառներից մեկին, այլ ճարտարապետական մեկ հուշարձանի։ Խոսքս վերաբերելու է Անի մայրաքաղաքի տարածքում գտնվող եկեղեցիներից մեկին, որ գրականության մեջ հայտնի է Խաչուտի կամ Բախտաղեկի եկեղեցի անվամբ։ 12-13-րդ դարերի ոչական առանձնահատկություններով մի եկեղեցի է, բազում եկեղեցիներից մեկը, սակայն ինչու եմ ես ընտրել այս եկեղեցին հատուկ մի հաղորդումով ներկայացնելու, ուրեմն այդ պատվին եմ, այսպես ասած, արժանացրել, իհարկե դեռ հարց է, ով պատիվ ունի եկեղեցին, թե ինքս, որ պատիվ ունեմ ներկայացնելու ստեղության, ինչևէ, ուրեմն մենք բոլորս մեր հայրենիքում, թե Հայաստանի Հանրապետության տարածքում, թե Արևմտյան Հայաստանում և վերջապես մեծ հայքի ամբողջ տարածքում բազմ-բազմ եկեղեցիներ ենք տեսել։ Եվ վստահ եմ, որ ինչպես օրինակ Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին, կամ թե Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտչի եկեղեցին, և էլի ճարտարապետական շատ կառույցներ կան, որ աչքի են ընկնում քանդակի, լինեն դրանք հարթաքանդակներ կամ բարձրաքանդակներ, ուրեմն աչքի են ընկնում քանդակի առատությամբ, և հենց դրա շնորհիվ մի առանձնահատուկ, ասենք, գրավչություն և շքեղություն ունեն։ Անի քաղաքում այդպիսին է, օրինակ, Տիգրան Հոնենց եկեղեցին։ Տիգրան Հոնենցի այդ իշխանի 1215 թվականին կառուցած եկեղեցին է, որ չափազանց հարուստ է պերճ հարթաքանդակներով, զարդաքանդակներով, կենդանապատկերներով։ Տիգրան Հոնենցի եկեղեցու համեմատ Բախտաղեկի եկեղեցին հակապատկեր է այն իմաստով, որ Տիգրան Հոնենցի եկեղեցին մինչև հիմա կանգուն է, դեռ բավական չէ, 2019 թվականներին էր վերականգնվեց, քայքայված հատվածները վերականգնվեց, և հիմա կարելի ասել գրեթե ամբողջական վիճակում գոյություն ունի։ Մինչդեռ Բախտաղեկի եկեղեցին հիմնահատակ վիճակում է։ Բախտաղեկի եկեղեցու վերաբերյալ ոչ մատենագիր հեղինակների մոտ և ոչ էլ վիմագիր արձանագրություններում որևէ հիշատակություն չկա։ Եվ եթե 1893-93 թվականներին հնագիտական պեղումներ չիրականացվեին և այդ կերպ եկեղեցին ի հայտ չկար, գուցե և մինչև հիմա էլ ոչինչ չիմանայինք նրա գոյության մասին։ Ուրեմն արդեն 120 տարու չափ Բախտաղեկի եկեղեցին արվեստասեր հասարակությանը հայտնի է, և հայտնի է հատկապես որպես ամենա քանդակաշատ, ամենա զարդարուն մեր զարգացած միջնադարի կառույցներից մեկը։
անսովոր քանակությամբ իրենց մեծաթվությունը նկատի ունեն քանդակազարդ քարերը վեկորների տեսքով անշուշտ բայց քանդակազարդ քարերը ընդ որում գտնվեցին նաև ներքին երեսապատի քարեր սվաղի շերտով եւ այդ սվաղի շերտի վրա որմնանկարների հետքեր սա էլ արդեն փաստում էր որ երբեմնի եկեղեցին ներքուստ թե սվաղված է եղել եւ թե օրինակ ասենք ինչպես հենց Տիգրան Հոնենցի օրինակով ամբողջապես որմնանկարազարդված Պեղումներից լույս աշխարհ հանված եկեղեցում պատկանող ճարտարապետական բեկորների մեջ չափազանց մեծ թիվ է կազմել քանդակներով, պատկերներով, դրանք հարթաքանդակներ կամ բարձրաքանդակներ, ուրեմն զարդարուն քարերը։ Դրանց մեջ եղել է նաև ուրեմն բարավորը, որը որի վրա քանդակված է եղել Քրիստոսը, Աստվածամայրը եւ Հովանես Մկրտիչը։ Իդեպ այս բարավորը այն եզակի հուշարձաններից մեկն է, որից մի կտոր երբեմնի եկեղեցու տակնու վրա արված փլատակների մեջ այդ հատվածում մեզ ուրեմն բախտ վիճակվեց տեսնել եւ դրանով իհարկե հասկացանք, որ թանգարանի պարունակությունը անիում թանգարան կար ստեղծված եւ այս տեսակ կառույցների պեղումներից ուրեմն հայտնաբերված նյութերը հենց փոխադրվում էր թանգարան։ Երում դրանով հասկացանք, որ թե ինչ ճակատագրի է արժանացել նաև երբեմնի Անիի թանգարանը, որի պարունակությունը փաստորեն ջարդու փշուր է արվել։ Եկեղեցին ունեցել է ոչ առանձնապես մեծ չափեր, ընդամենը 13 մետր երկարություն եւ 8 մետր 40 սանտիմետր լայնություն եւ հակառակ իր այս համեստ չափերի փաստորեն ճարտարապետական մի գողտրիկ հուշարձան է եղել կենտրոնագմբեթ հորինվածքով, բացի արևմտյան ճակատից մնացած 3 ճակատներում ունեցել է եռանկյուն հատակագծով զույգ խորշեր, ճակատները հարդարված են եղել որնա կամարաշարով, թմբուկը բազմանիստ, վեղարը հովհարաձև, ինչև է մանավանդ հովհարաձև վեղարները հատուկ շքեղություն են տալիս մեր կառույցներին, տեսնում ենք, որ իսկապես Մաղտաղիկի եկեղեցին իր ժամանակի ճարտարապետական, կարելի ասել, առավել ուշագրավ կառույցներից մեկն է եղել։ Եվ ահա հենց այս արժանիքները հաշվի առնելով է, որ մենք որոշեցինք Մաղտաղիկի եկեղեցու երաչափ վերակազմությունը, այսինքն կարծես երկրորդ կյանքը այս ձևով, եթե կարելի ասել, պարգևել այս կառույցին։ Աշխատանքներին ձեռնամուխ եղան ճարտարապետ Աշոտ Հակոբյանը, ով ստեղծեց այն բոլոր անհրաժեշտ չափագրությունները, կտրվածքները, ճակատները, այսինքն գծագրական նյութը,
օգտվելով անշուշտ նաև տեղում կատարված չափագրության հիման վրա եւ Թորոս Թորամանյանի նյութերից եւ բոլոր ձերքի տակ եղած նյութերից եւ ահա այս ամբողջ նյութի հիման վրա երաչափ վերակազմությունը հեղինակեց Պարքև Ֆրանկյանը։ Այև մեր պաշտամունքային կառույցներից եւս մի հիշատակման արժանի ներկայացման եւ հանրության սեփականությունը կարծես այս ճանապարհով դարձնելու իմաստով արժանի մի կառույց, որը գտնվել է Անի մայրաքաղաքում եւ որը դարեր առաջ ավերված լինելով նրա մասին շատ քիչ բան կամ գրեթե ոչինչ առանձնապես չէինք իմանում եւ ուրախ եմ, որ այս հաղորդումով արդ ընձեռվեց նաեւ ճանաչելի դարձնել նաեւ Անի Բախտաղիկի եկեղեցին։ Շնորհակալություն, միշտ հանդիպում։